Եթերում Ստեփան Ավանյուս հաղորդաշարի հերթական թողարկումն է, բարև ձեզ։ Եվ այսպես նախ պաշտոնական տեղեկատվություն, Ստեփան Ավանի քաղաքապետարանում աշխատանքային խորհրդակցություն է տեղի ունեցել, քննարկվել են մի շարք օրակարգային հարցեր, առավել կարևորների մասին առաջարկվող տեսանյութում։ Աշխատանքային խորհրդակցության top թեման կրկին եկամուտների հավաքագրումն էր հունվարին, այս իմաստով տարվող աշխատանքները տվել են ցանկալի արդյունք և հիմնականում բոլոր ուղություններով ցուցանիշները գերազանցում են 100%-ը։ Բացառություն է կազմում աղբահանություն այս ուղությամբ համապատասխան բաժնի աշխատակիցները խոստացան հետևողական լինել, որպեսզի փետրվարին դրական տեղաշարժ արձանագրվի։ Հետո քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանը հետաքրքրվեց, արդյոք քաղաքի մանկապարտեզներում ամեն բան կարգին է և վերսկսել են պարապմունքները։ Քաղաքապետարանի աշխատակազմի գլխավոր մասնագետ Մարինե Վահրամյանը տեղեկացրեց, որ բոլոր 4 մանկապարտեզներն էլ փետրվարի 1-ից սկսել են աշխատել։ Քաղաքապետարանը ամենօրյա ուշադրության կենտրոնում է պահում իրավիճակը։ Ստեփան Ավանի քաղաքապետի պարոն Միքայել Ղարաքեշյանի հրահանգով բոլոր նախադպրոցական ուսումնական հաստատությունները կատարվել է համայց, բոլորը մինչ օրս ուշադրության կենտրոնում են գտնվում։ Հաճախումները վերսկսվել են փետրվարի 1-ից, նախապես ջերուցվել են բոլոր նախադպրոցական ուսումնական հաստատությունները, որի ջերմաստիճանը փետրվարի 1-ին եղել է 20-ից բարձր, և հաճախումներին անմիջապես մասնակցել է տվյալ նախադպրոցական ուսումնական հաստատության բուժքույրը, զննելով երեխային, ապա նոր թողնելով խմբասենյակ։ Ստեփան Ավանյուս հաղորդաշարի նկարահանող խումբը ևս եղավ մանկապարտեզներից մեկում, ջերմաստիճանը համապատասխանում էր, նույնիսկ բարձր ռիսկ տնօրենի խոսքով հաճախելիությունը գնալով ավելի է մեծանում, ծնողները սկզբից անհանգստանում էին, հիմա իրենք են համոզվում, որ առանց ստուգվելու ոչ մի երեխա խումբ չի մտնում։ Այս կերպ մանկապարտեզներում փորձում են թույլ չտալ սուր շնչառական հիվանդությունների տարածումը, կրթօջախներում օրակարգային է նաև ջերմաստիճանի նորմայի սահմաններում պահպանումը, այդ նպատակով մանկապարտեզները քաղաքում ջեռուցվել են դեռ պարապմունքները չսկսված։ Սարգիս Գոքորյան, Աշիկ Հարությունյան, Ստեփան Ավան Նյուս։ Շարունակում ենք թողարկումը։ Վերջին շրջանում հիմնանորոգվել է Ստեփան Ավանի բժշկական կենտրոն տանող ճանապարհը, այն մեղմասած գտնվում էր վատ վիճակում և հասկանալի է, որ բացասաբար էր անդրադառնում հիվանդների տեղափոխման գործընթացի վրա։ Հաշվի առնելով հանգամանքը, պետ բյուջեից ֆինանսավորում եղավ, որը բավականացրեց, որ ճանապարհը բարեկարգ տեսք ստանա, ու նաև մայթ կառուցվեց այդ ճանապարհին, քանի որ դրա բացակայությունը ակտիվ երթևեկություն ունեցող փողոցում վտանգավոր էր։ Այս աշխատանքներին միացավ նաև քաղաքապետարանը համայնքի բյուջեով, էլ ապահովվեց գիշերային լուսավորություն։ Այսքանը ճանապարհի մասին, բժշկական կենտրոնի մասին էլ առաջարկվող տեսանյութում։ Ստեփան Ավանի բժշկական կենտրոնի շտապօգնության ծառայությունը սպասարկում է Ստեփան Ավան քաղաքն ու հարակից 18 գյուղերը, ընդհանուր առմամբ 26,000 բնակչի։ Միաժամանակ 2 կանչ ստանալու դեպքում 1 կանչից նույն մեքենան անմիջապես ուղևորվում է երկրորդ բնակարան։ Շտապօգնությունն ունի 4 մեքենա, 1 բուժբրիգադ, ինչը շատ հաճախ դժվարություն է ստեղծում ոչ միայն բնակչության հազանգերի արագ արձագանքման, այլև հենց շտապօգնության համար։ Լինում են դեպքեր, որ հերթափոխի անձնակազմը կանչ, մեկ կանչ սպասարկելու դեպքում մենք ունենում ենք նաև երկրորդ կանչը։ Նման հրատապ դեպքերի համար մենք ունենք տնային հերթապահություններով կազմակերպված երկրորդ բրիգադա, եթե անհրաժեշտությունը խիստ լինում է, երկրորդ բրիգադան հավաքում ենք ու մեկնում ենք։ Ունեցած 4 մեքենաներից 2-ը բավականին հին են, նոր են միայն ՈՒԱԶ և Ford ավտոմեքենաները։ Մեկ նոր մեքենա ունենալու դեպքում մեքենաների հարցը կարելի է փակված համարել, մինչդեռ այս դեպքում էլ նոր խնդիր առաջ կգա մասնագետների պակաս կաշրջանում։ Մենք ռեանիմացիոն մեքենաներ չունենք, գծային մեքենաներ են, Ford-ը բնակ ավելի հագեցված է, մնացածը չեմ ասի, որ հագեցած են, գծային մեքենաներ են։ Համենայն դեպս ունենալով եւս մեկ նոր մեքենա, կարանք զուտ այդ մեքենաների մասով համարենք այդ հարցը փակված։ Եթե շտապօգնության ծառայության համար մեկ նոր մեքենան դեռևս օրակարգային չէ, խիստ անհրաժեշտ է երկրորդ բուժանձնակազմ պահելու հարցը, որի համար սակայն փող է հարկավոր, որն այս պահին պարզապես չկա, ասում է հիվանդանոցի տնօրեն Ռոբերտ Կոզինյանը։ Սակայն քանի որ շտապօգնության ծառայության ֆինանսավորումը իրականացումա բնակչի հաշվով, հա, և 26,000 բնակից սպասարկելու դեպքում այդ ֆինանսավորումը, որը մենք ստանում ենք, ինքը բնականաբար երկրորդ հերթափոխի համար չի բավարարում այդ գումարը, այդ գումարով մենք կարողանում ենք պահել մեկ անձնակազմ։
Հիվանդանոցի տնօրենը նշում է նաև, որ շտապօգրության ուսանալու հետ կապված բարեբախտաբար լուրջ դեպքեր չեն առաջացել։ Անհրաժեշտության դեպքում օգնության են հասնում Տաշիրի և Վանաձորի շտապօգրության աշխատակիցները։ Նախորդ տարի Ստեփանավանի բժշկական կենտրոնը ունեցել է մոտ 5000 կանչ։ Սարգիս Գոքորյան, Շուշաննա Գրիգորյան, Համլետ Պապանյան, Ստեփանավան Նյուս։ Ստեփանավան Նյուս հաղորդաշարը տեղեկացրել էր, որ Վանաձորում իրականացվող տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի դասընթացներին կարող են մասնակցել նաև ստեփանավանցի երիտասարդներ։ Նրանց ընտրության նպատակով քաղաքապետարանում տեղի էր ունեցել հանդիպում, ապա նաև մասնակիցների գրանցում և ընտրություն։ Դասընթացներն իրականացնող կենտրոնից տեղեկանում ենք, որ Ստեփանավանից դասընթացներին մասնակցելու հնարավորություն է ստացել 9 ուսանող, նրանք անվճար հիմունքներով կրթություն կստանան փետրվարի 11-ից։ Թողարկման այս հատվածում առաջարկում եմ դիտել տեսանյութ անելիքների մասին։ Ստեփանավանի քաղաքապետարանի քաղաքաշինության հողօգտագործման արտակարգ իրավիճակների, տրանսպորտի և առևտրի բաժինը այս տարի նախաձեռնում է մի շարք ծրագրերի իրականացում քաղաքում։ Դեռևս քաղաքապետարանի ֆինանսական գլխավոր փաստաթուղթը պատրաստ չէ և հստակեցված չեն նաև անելիքները, բայց բաժնում առանձնացրել են օրակարգային լուծում պահանջող խնդիրները։ Դրանցից գլխավորը քաղաքային տնտեսության հաշվեկշռային գույքի պահպանումն է, որն իրենից ենթադրում է համայնքի բնակելի ֆոնդի, բազմաբնակարան շենքերի, ընդհանուր բաժնեմաս հանդիսացող տարածքների պահպանումն ու վերանորոգումը։ Այս իմաստով գլխավոր խնդիրը բազմաբնակարանների տանիքների հարցն է, որոնք հիմնականում գտնվում են վթարային վիճակում։ Քաղաքում հարթ տանիքներով շենքերի թիվը 2-ն է պետ բյուջեից ֆինանսավորման առկայության դեպքում, այս տանիքները հիմնովին կնորոգվեն, իսկ առհասարակ ամբողջական կամ մասնակի վերանորոգման ենթակա տանիքների թիվը քաղաքում հասնում է 4 տասնյակի, մինչ կլինեն միջոցներ, քաղաքապետը հանձնարարել է կազմել փաստաթուղթ, որում արտացոլված կլինի առկա վիճակը։ Քաղաքապետի հանձնարարությամբ կազմվել է նաև աշխատանքային խումբ, որում ներգրավված են նաև մասնագետներ համապատասխան գերատեսչություններից, ուսումնասիրելու համայնքի տարածքում բոլոր բազմաբնակարան շենքերի տանիքների իրական վիճակը, որի արդյունքում մենք նաև կկազմենք տեխնիկական անձնագիր բոլոր շենքերի վերաբերյալ, կունենանք հստակ պատկերացում նրանց տեխնիկական բոլոր թերությունները կարծանագրվեն և կունենանք հստակ նկարագիր։ Այս տարի առաջնային է նաև միջհամայնքային փողոցների բարեկարգումը, հիմնականում նախատեսված են փոսային նորոգումներ, իսկ Ձախապնյա թաղամասի 4-րդ միկրոշրջանում կան հողածածկ ճանապարհներ։ Միջոցների առկայության դեպքում քաղաքապետարանը նաև այս խնդրին լուծում կտա։ Պետբյուջեից ֆինանսավորման դեպքում կմեկնարկեն նաև Սոս Սարգսյան և Միլիոնի փողոցների հիմնանորոգման աշխատանքները։ Այստեղ ջրամատակարարման ցանցի կառուցումն արդեն ավարտված է, այլևս ճանապարհաշինական աշխատանքներին խոչընդոտող ոչինչ չկա։ Քաղաքապետարանը 2016-ին կշարունակի նաև փողոցային լուսավորության ցանցի ընդլայնումը, նախատեսվում է նոր ավտոմատ կառավարման համակարգի տեղադրում, որը հնարավորություն կտա մեկ վայրից իրականացնել քաղաքի լուսավորության իրականացումն ու վերահսկումը։ Ուշադրության կենտրոնում կլինեն նաև կանաչապատման աշխատանքները։ Քաղաքի հրապարակը կանաչապատելու գործում այս տարի նոր մոտեցումներ կցուցաբերվեն, իրականացվի ծառատունք։ Կշարունակվի նաև ջրամատակարարման ցանցի բարելավումը, նախատեսվում է այս տարի գոտիավորել քաղաքի ջրամատակարարման ցանցը, որը հնարավորություն կտա հավասար պայմաններ ստեղծել ինչպես քաղաքի կենտրոնական հատվածում, այնպես էլ ծայրամասերում բնակվողների համար։ Ծրագրի ավարտը իրանից ենթադրում է 24 ժամյա ջրամատակարարում ողջ քաղաքում, բացառությամբ որոշ թաղամասերի, որոնցում էլ կերկարաձգվի ջրամատակարարման գրաֆիկը։ Իհարկե, այս աշխատանքներում կարևոր է նաև ջրմուղի դերը, իսկ առհասարակ այս և այլ ծրագրերի իրականացման համար ամենակարևոր գործոնը սեփական եկամուտների հավաքագրումն է։ Հրահատ Աբրահամյանի խոսքով, եթե եկամուտների հավաքագրումը քաղաքում իրականացվի ինչպես հարկն է, հնարավոր կլինի այլ ծրագրեր ևս իրականացնել։ Քաղաքապետարանից էլ վստահեցնում են, որ հավաքագրված յուրաքանչյուր լումա ծախսվում է Ստեփանավանի օրակարգային խնդիրները օր առաջ լուծելու համար, այնպես որ քաղաքում գործունեություն ծավալող կառույցների դերը ևս մեծ է նշված աշխատանքներում, որքան շատ սեփական եկամուտ հավաքագրվի, այնքան արագ լուծում կստանան խնդիրները։ Սարգիս Գոքորյան, Արեն Ավակյան, Ստեփանավան Նյուս։ Այսքան այս թողարկման համար, մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։